Ադրբեջանական լրատվամիջոցներին տված հարցազրույցում Ալիևը արձագանքել է ձորքերի հայելային հետքաշման մասին Հայաստանի առաջարկին։ Ադրբեջանի ՆԱՀԳԱ-ն հայտնել է, թե իրենց գրաված դիրքերից ու բարձունքներից ոչ մի քայլ հետ չեն գնա։ Մենք ոչ մի տեղ չենք գնա, ոչ մի քայլ չենք անի, ոչ 2021 թվականի մայիսին զբաղեցրած դիրքից, ոչ էլ 2022 թվականի սեպտեմբերին զբաղեցրած դիրքից։ Ադրբեջանից Հայաստանի պահանջներն անհիմն են, քանի որ պայմանական սահմանի տարածքում բնակավայրեր չկան։ Հայաստանն օկու ծե պահում մեր գյուղերը եւ դա անթույլատրելի է Ալիևը հայտնել է որ հունվարին ճամանազատման հանձնաժողովների հանդիպում են ախտատեսված որի ընթացքում ըստ նրա հստակություն կը մցսվի այդ հարցում Ռաջաբտաբար Ուդ գյուղերի վերադարձի հարցը մշտապես օրակարգում է։ Այդ հարցը քննարկվում է Հայաստանի վարչապետի հետ իմ շփումների ժամանակ։ Այդ թվում Սանկտպետերբուրգում ոդքի վրա անցկացած մեր զրույցի ժամանակ եմ ես բարձրացրել այդ հարցը։ Համանազատման Աննա Ժողովի հաճորդնիստը նախատեսված է այս ամիս մեկ թեմայը լինելու՝ Ղազախ թոբուս շրջանի համանազատման հարցը։ Ալիևը կրկին անդրադարձել է այս փոխված Զանգեզուրի Միջանսկին՝ հայնելով, որ եթե այդ Միջանսկը չբացվի, Իրանաստան շուի Այսինքն սրանից նրանք ավելի շատ վնաս կստանան քան օգուտ Մարտիկ եւ Բեռնեն ադրբեջանից ադրբեջան պետք է անցնեն առանց որևէ ստուգման։ Ալիևը անընդունելի է համարում նաեւ մեгаդրանքները Հայաստանի վրա հարցակվելու մտադրության վերաբերյալ։ Ալիևը հայկական խաղակները կրկին ադրբեջանական է համարել, Երևանն էլ անվանել Իրևան։ Ուզում եմ միանգամայն անկեղծ ասել, որ եթե ցանկանայինք կմտնայինք ու կգնայինք միջև վերջ։ Մեր դիմաց Ջերմուկ քաղաքն է, մեր նախկին քաղաքը, որի իսկական անունը Իստիսու է, ով կկանգնես ներ մեզ։ Մենք նման մտադր

Ալիևի ձևակերպումն է Հայաստանը ցանկանում է որ երկու երկրների միջև հաշտության պայմանագիրը երաշխավորներ ունենա Ալիևին սակայն երաշխավորներ անհրաժեշտ չեն Հիմա ինքս ասում են չլինեն երաշխավորներ եթե ես ասեմ միջազգային իրավունք բայ միջազգային հartaknerin ինչի համար են այդ երաշխավորությունները ամրագրելու սկզբից տեքստով հետո նաև այդ տեքստից բխող նաև գործողություններով Իրանագետ Վարդան Ոսկանյանն անդրադարձել է Ալիևի սпарնալիկներին նրա ձևակերպում՝ Բաքվի Բարբարոսական վարչա խոմբա ոչ թե ցանկանում է խաղաղություն, այլ Հայաստանի որպես աշխարհակաղակական գործոնի ոչնչացում։ Այս տարի սկզբից Բաքվի բարբարոսական եւ Էրդողանական վարչախմբերի կողմից այսպես կոչված Զանգեզուրյան Միջանցկի շուրջ, որն իրականում ทուրանական միջանցք է, նկատելի հրետորաբանական ակտիվացման խորապատկերին Բաքվի Բեռնապետը փաստացի վերشناգիր է ներկայացրել Հայաստանին՝ բարբաջելով, թե այդ միջանցկով Մարտիք եւ Բերները պետք է անցնեն առընդ ստուգման։ Մինչև այդ Բաքվի բարբարոսական վարչախմբի պաշտոնյաները խորամանկում էին թե իբրև հենց Հայաստանին է զառնտու այդ միջանցը, իսկ ареստացին Ադրբեջանում այլևս հետաքրքրված չեն դրանով, քանի որ նույն ճանապարհը կարող է անցնել Իրանով։ Իրանագետ Վարդան Ոսկանյանի ձևակերպում՝ Ադրբեջանի նմանատիպ հայտարարությունները մանր խորամանկություն էին, ինչին турքտալ չեր կարելի։ Նա Իրի Մուրադյան, ժամը լրացական։